Բարոս ձեզ, հարգելի լրագողներ, հարգելի գործընկերներ։ Իհարկե պարոն Ալավերդյանը ակադեմիական ոճով պատմեց ինչ է իր հետերին ունեցել, փորձելով այլ խախտումներ վերագրել, բայց այստեղ այդ մեծ մյուս խախտումներին չեմ են ուզում անդրադառնալ, որտեղ այստեղ մեզ համար կա մեկ գլխավոր խնդիր. Մեր գործընկերոջը ինքը դա անվանում է բռնություն է կիրառել, որտեղ ես անվանեմ այլով։ Մեր գործընկերոջը ծեցի են ենթարկել ոստիկանությունում իր մասնագիտական պարտքը կատարելու կապակցությամբ։ Ինչ է տեղի ունեցել, եկեք միասին տեղափոխվենք ոստիկանական բաժանմունքի սենյակ և տեսնենք փաստաբանը, իր վստահորդը ձեռնաշղթաներով մեջքի հետևից ամրացված բերանի վրա հատակին և փաստաբանի քայլերը։ Նախ դուռը բացեց, տեսավ այդ միջավայրը, շատ գազազած ոստիկաններ, ծեցի իրավիճակ, ինչ պետք է աներ Կարեն Ալավերդյանը։ Տարբերակ մեկ, կարող էր չտեսնելու տար, դուրս գար, իրեն ցույց տար, որպեսզի բան չի տեսել։ Ընդ որում ասեմ, Կարեն Ալավերդյանը նախկինում նաև քնիչ է եղել և մենք իր հետ խոսելուց ինքն էլ ամրագրեց, որ այդպիսի բան ինքը չի լսել, իր նաև քնիչ աշխատած ժամանակ նման վայրագության չի առնչվել։ Հիմա դա կարող էր լինել անփորձակ մի դրսևորում, չտեսնելու տար, դուրս գար գնար, հետո գար արդեն իր ծեցված վստահորդին փորձեր իրավական օգնություն ցույց տալ։ Բայց իր արտոնագիրն է իրեն պարտավորեցնում, ինքը մտել է ներս և փորձել է իր վստահորդին իրավական օգնություն ցույց տալ։ Երբ որ քո վստահորդին ծեցում են, հարգելի ես, առնվազն պետք է չթույլատրես, միջամտես, չթողնես ծեցի ենթարկել։ Ինքը իհարկե կարող էր ծեցի ընթացքում սահմանադրությունը բացել ու իրավունքները պահին բարձր հրապարական այդ աղմուկի մեջ կարդալ, արդյունավետ որևէ բան չէր տա իրեն։ Եվ Կարեն Ալավերդյանը փորձել է միջամտել, ինչպես ինքը տեղի նշեց, հետո եղավ այն, ինչ եղավ, այսինքն արդյունքում փաստաբանին, որը օրենքով արգելված է, փաստաբանին իրավունք չունեն խուզարկել, փաստաբանության մասին օրենքի համաձայն դա ուղիղ արգելվում է, ուրեմն փաստաբանին խուզարկում են, փաստաբանին ծեծում են, փաստաբանին ձեռնաշղթա են կիրառում իր նկատմամբ և փաստաբանի վրա արդյունքապետ գազ են կիրառում նաև ձեռնաշղթա հագցնելուց հետո։ Պատկերացեք, ասենք լկտիության ամենավերջին մասն եմ ասում, ես ուզում եմ նաև հատուկ նշել, որ կան արժանապատիվ ոստիկաներ, սա իրենց չի վերաբերվում, բնականաբար մեր համակարգում էլ կան սպաներ, բայց այն ինչ որ կատարվել է մարդու նկատմամբ և դրան գումարած փաստաբանի կարգավիճակ ունեցող մարդու, ժողովրդ սա ոչ մի բանի մեջ չի տեղավորվում։ Ընդ որում ձեզ ասեմ, կգա ժամանակի իհարկե ցուցմունքներին է կծանոթանանք և կտեսնեք այն Կամեդզի կլաբի մեջի հայտնի Ռաֆիկ Նիվչոմ Նիվինավատը։ Պարզվելու է, որ ուրեմն վստահորդը Կարեն Ալավերդյանը ինքը իրեն վնասել է, գլխով խփել է պատին, հետո սեղանին, որպիսի դա չթույլատրեն, իրեն ձեռնաշղթաներով ամրացրել են, ոստիկանական այդպիսի բացատրություններ են տրվել, դուք պատկերացնում եք։ Ուրեմն սենյակում իմ հիշելով նաև պարեկներ են եղել, որոնց վրա այդ տեսախցիկներ չեն եղել, պարեկը իրավունք չունի առանց տեսախցիկի հայտնվի այդ վայրում։ Պատկերացրեք ոստիկանական բաժանմունքում, լավ, եթե իրենք փաստաբանի նկատմամբ մեղադրանք են առաջարկական հետապնդում են հարուցել խուլիգանության փաստով, պատկերացեք, փաստաբանը գնացել խուլիգանություն է կատարել, ընդ որում բանով խմբակային խուլիգանություն են կատարել, հիմա պատկերացեք ոստիկանական բաժանմունքում փաստաբանը խուլիգանություն էր անում, ինչներ դժվար, մի հատ տեսախցիկ միացնեք, այսօր բերեք, մտցնեք աչքներս, ասեք, գիտեք ինչ կա, ձեր փաստաբանը տեսեք, այ խուլիգանություն է անում, այսինքն դուք այդքան բազմաթիվ ոստիկաններ, ձեր բաժանմունքում, ձեր տերիտորիայում, ձեր տարածքում, դուք ոչ մի տեսախցիկ չեք կիրառում, հակառակը, ուրեմն պարեկների տեսախցիկներն էլ անջատված, այսինքն հանված իրանց վրայից, ու հետո երբ որ հարցել է Կարեն Ալավերդյանը, ասել է զայրատկա նստած է, դրա համար չեմ կիրառում, դուք պատկերացնում եք, ասենք պարզ չէ, որ այստեղ հաշվի արդարի մասին է խոսքը։ Հիմա լավ, ինչ անի փաստաբանը, հարգելները, սա շատ վտանգավոր դեպք է, շատ, սա երկրորդ դեպքն է արդեն, մեր մյուս գործընկերների մասով մենք օպեր լիազորների հրաժարականը պահանջեցինք, այս անգամ իրենք կիրառողները հրաժարականով չեն պրծնելու, որտեղ հարգելներ, եթե սա շարունակվեց, շատ շատ վախենալու առարկ է, չեք պատկերացնում ինչ է նշանակում սա։ Փաստաբանը, ով միակ մարդն է, որ այդ պահին կարող է վստահորդին պաշտպանել, փաստաբանը, պատկերացեք մյուս փաստաբանները, իհարկե մեր փաստաբանները վստահ են այս դեպքերից չեն հետ կանգնելու, բայց պատկերացնում եք, եթե սա օրինակ իր ազդեցություն ունենա, թե փաստաբանը մյուս անգամ չտեսնելու կտա։
Ինչի՞ գնա մի հատ է քրեական գործ ինքը վերցնի իր վրա, եթե կարողա չտեսնելուտա, հետո հանգիստ խաղա ապրի։ Չինելը ժողովուրդ ջան, այս մենք չենք կուլ տալու սա։ Սա շատ վախենալու բան է։ Ավելին, մի քանի բան եմ ուզում ասեմ։ Տեսեք, ուրեմն եվրոպական դատարան այս հատուկ մեջբերումներ եմ արել Վարդանյան Խալաֆյան ընդդեմ Հայաստանի գործով։ Հստակ մի քանի մեջբերումներ է արել, ինչ է ասում։ Խախտում է համարել, հիշում եք Վարդան Խալաֆյանի սպանության հետ կապված, հետո ասել են ինքնասպանությունը եւ այլ եւ այլ։ Նայեք ինչ է ասում։ Եվրոպական դատարանը հատկապես կարևորում է այն փաստը, որ չնայած միջադեպի նրանց անմիջական մասնակցությանը, տվյալ ոստիկանության ծառայողներն անմիջապես չեն մեկուսացվել եւ չեն հարցակնվել, կանխելու ցանկացած հնարավոր դավադրություն, որը դատանի կարծիքով զգալի թերություն է եղել քննության համաժեքության մեջ։ Գիտեք ինչն է ցավալի։ Որտեղ է նայում գլխավոր դատախազը։ Այս ի՞նչ դեպք է, սա ի՞նչ վիճակ է։ Դատախազը մեղադրանքի հարություն փաստաբանի նկատմամբ, տեսնելը, որ փաստաբանի նկատմամբ կոնկրետ հետապնդում է իրականացում, քրեական հետապնդում, տեսնելը, որ փաստաբանեն խուզարկել, ձերբակալել եւ փաստաբանը փոխանակ բազմակողմանության համար դատախազը կներեք, փոխանակ այնուս հատվածներն այն միակողմանի, այսինքն փաստաբանին մեղադրալի աթոռի վրա է կանգնեցնում եւ գլխավոր դատախազը լռում է։ Հիմա շարունակությունը։ Եվրոպական դատանի նույն որոշման մեջ ասում է, դատանը նաև նշում է, որ Վահան Խալաֆյանի նկատմամբ վատ վերաբերմունքի հանգամանքների քննությունը իրականացվել է նմանատիպ ձևով։ Իշխանության մարմինների եզրահանգումները նույնպես ամբողջությամբ հիմնված են եղել ոստիկանության նույն ծառայողների ցուցմունքների վրա, առանց հաշվի առնելու այդ վկաների նկատմամբ վստահության պակասը, եւ նույն կերպ հապճեպ կերպով ընդունվել են որպես միակ վարկած, առանց որևէ այլ հնարավոր սցենարների ուսումնասիրության։ Հարգելիներս, եվրոպական դատանն էլ ասում է, երբ որ մի շարք ոստիկաներ կգան, ասեն, մենք տեսել ենք, որ այս փաստաբանը ինքը իր գլուխը խփել է պատին, չգիտեմ, ինքը իրեն դանակով 10 անգամ հարվածել է, չենք հավատալու ձեզ։ Այսինքն դուք չեք կարող ուժային կառույցի ներկայացուցիչների ցուցմունքը հալած յուղի տակ ընդունել, չի կարող այդպեսի բան լինել։ Հիմա պատկերացեք, ձեր հայրը, մայրը, եղբայրը, քույրը այդ գազանների միջավայրում է եւ փաստաբանը չի կարողանալ իրեն պաշտպանել։ Եվ ավելին ասեմ, փաստաբանին չեն կարող խուզարկել։ Փաստաբանին ձերբակալել են ապօրինի։ Սա համար իրենք պատասխան են տալու եւ այսպես ասեմ, մենք փաստաբանները այս անգամ արդեն չենք, նախորդ անգամ էլ իհարկե մենք ռեակցիա ենք տվել եւ համարել ենք, որ ոստիկանությունն էլ գնաց կառուցողական ճանապարհով, ներքին գործերի նախարարությունը այդ օպերներին հեռացրեց համակարգից, քրական գործը ընդանում է, մենք ուշադիր հետևում ենք, բայց այս անգամ այդ անձանց, նաեւ մինչև հիմա ամսի 7-ին է դեպքը տեղի ունեցել, մեզ պարոն Ալավերդյան ավելի ուշ հայտնեց, ինքը լույս ուներ, որ իրավական համակարգը կպաշտպանի արտադրությունը, չեղավ այդպիսի բան։ Հիմա տեսեք, քանի օր է անցել, այդ ոստիկանները շարունակում են աշխատել, որևէ ծառայական քննության մասին մենք բան չենք լսել, այսինքն ոչինչ չի եղել, փաստաբանը դատապարտվի գնա, չի լինելու այդպիսի բան, հարգելիներս, որտեղ եթե մենք չենք առնելու փաստաբաներին պաշտպանել, ինչ ասեմ, իզուր ենք փաստաբանությամբ զբաղվում։ Մենք պարոն Բաբանյանը էլ քննարկել ենք, այսօր էլ մենք փաստաբան գործընկերների հետ հանդիպում ենք անելու, ակումբինիստ ենք անելու, հավաքվել ենք ու որոշել ենք մեր կտրուկ գործողությունները։